Արդյոք հերոստատիտող բարեկամներ, շարունակում ենք հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Այս հաղորդումը ես ուզում եմ սկսել մի փոքր անակնկալով, որի հեղինակը իհարկե ես չեմ, եւ ոչ էլ որևէ հայ գիտնական կամ ասեք որևէ հայ ուսումնասիրող, որպեսզի նորից չասեն, թե ինքնամեծարումով ենք զբաղված, գովերքում ենք մեր ազգի անցյալը եւ այլն։ Այս նյութը, այս հետաքրքիր բավականին ցնցող նյութը տրամադրեց ինձ որդիս, Աբգարը։ Եվ ճիշտ ասած ժամանակ էլ չեղավ հետաքրքրել, թե որտեղից է գտել ինքը այս հետաքրքիր նյութը, որը ի դեպ առնչվում է մեր այսօրվա խոսելիք նյութին։ Խնդիրն այն է, որ Ցյուրիխի ծագումնաբանական IGN-ը կոչվող կենտրոնի գիտնականները հայտնաբերել են, որ Թութանհամոն թագավորը ունի հայկական ծագում։ Այսպես է սկսվում, ուրեմն, King Tutankhamon's DNA shows Armenian origin։ Թութանհամոն թագավորի DNA-ը ցույց է տալիս նրա հայկական ծագումը։ Ես որոշ բաներ անգլերեն կկարդամ եւ տեղում կթարգմանեմ, բայց հետագայում որպեսզի նյութը մի քիչ ավելի երկար է, որպեսզի չծանրացնեմ անգլերենով, միանգամից կանցնեմ արագ-արագ կանցնեմ հայերեն թարգմանության։ Sanitäter Zürich based DNA genealogy center IGNEA reconstructed the DNA profile of the boy Paravon who ascended the throne at the age of 9. His father Akhneton and grandfather Amenhotep III. Ուրեմն Ցյուրիխի IGN-ի ծագումնաբանական կենտրոնի գիտնականները հիմնվելով DNA-ի տվյալների վրա վերականգնել են երիտասարդ Փարավոնի ժառանգական դիմագիծը։ Նա 9 տարեկանում բարձրացավ իր հոր Ախնաթոնի եւ պապի Ամենհոտեփ III-ի գահին։ The result shows that King Tut belong to a genetic profile group known as haplogroup R1b. Ուրեմն քննության արդյունքները ցույց են տվել, որ թագավոր Թութը, այսինքն Թութանհամոնը, պատկանում է գենետիկական այն խմբին կամ ենթախմբին, որը հայտնի է որպես R1b. IGNEA-ի համաձայն այդ հաստատությունը, որը ուսումնասիրել է DNA-ը, ժամանակակից եգիպտացիների մեջ այս խմբի պարունակությունը ցածր է 1%-ից։ Մենք կարծում ենք, որ սովորական նախնին արևմտյան եվրոպացիների հետ միասին ապրել է Կովկասում մոտ 9500 տարի առաջ, ասում է հետազոտման հեղինակը։ Իհարկե այստեղ Կովկասը ճիշտ չի ընկալված այդ ուսումնասիրողների կողմից, որտեղ հետո նա իհարկե հետագա շարադրանքում ինքը իրեն ուղղում է եւ այն կոչում է հայկական բնաշխար։ Ուրեմն այդ փաստորեն այդ գենը 9500 տարի առաջ գոյություն ունեցել Կովկասում, այսինքն Հայաստանում։ IGNEA-ի համաձայն R1b տեսակը կրողների գաղթը դեպի Եվրոպա սկսվել է 7000 տարի առաջ, Քրիստոսից առաջ։ R1b DNA ենթախմբի ժառանգական հայրական իշխող գիծը արևմտյան Եվրոպան է ներկայացնում։ Այն իշխող ենթախումբ է նաև հայերի մեջ։ Եվրո
18-ը սա նույնպես կոդեկամ R1 վեցին իր առավելագույն խտացումը ունի Իռլանդիայում եւ Պիրենեում բնակչության բասկերի 90%-ի վրա հիմնականում բասկերի 90%-ի վրա Պիրենեյան այսինքն Իսպանիայի զուգահեռ տարածքներում լայն տարածված է արևմտյան Եվրոպայում եւ աստիճանաբար հազվադեպ արևելյան կողմերում իհարկե հարստանալով Հայաստանում ցածր աստիճանով այս ցածր աստիճանը մի քիչ ցավարան հասկանալի է երևի հետազոտողները նկատի ունեն ներկայիս հայությանը հայերի մեջ R1-6-ին նախատեսվում է 8000 տարվա վաղեմություն 8000 տարվա տարիք մոտիկը մենք ստանում ենք հյուսիս արևմտյան Եվրոպայում ուր ավելի են արտահայտված երիտասարդ ձևերը բառացիորեն թարգմանում եմ հեղինակների տեսակետը ուրեմն ուսումնասիրությունը հրապարակվել է 2010-ի օգոստոսին հեղինակը մայրս ասում է բազմաթիվ ճյուղերի ծագումնաբանական այսինքն գենետիկ հարաբերակցությամբ R-M207 ենթախմբի վայ անգլերեն վայտար քրոմոսոմի միջուկը նպաստում է ընդունելու հայկական բարձրաշխարը որպես R1B ենթախմբի առաջացման վայր այնտեղից են սփռվել M269-ի կրողները դեպի Եվրոպա ուրեմն հեղինակը գրում է եգիպտական հնագիտության հայր Վիլյամ Մաթյու Ֆլինդերս Պետրին նույնպես նշում է որ միտանին հայկական թագավորություններ եւ թի թագուհին Ախենաթոնի մայրը հայկական միտանյական ցակումով Եգիպտոսի թագուհի Նեֆերտիտի գիսուրը եւ Թութանխամոնի տատը եղել է հայ։ Նա բերել է Աթեն կրոնը, այսինքն թին, նա նկատի ունի թին Նեֆերտիտի գիսուրին։ Աթեն կրոնը Եգիպտոս իր հայրենի երկրից հայկական միտանի թագավորությունից։ Այս հայկական միտանի թագավորություն, որ ես ասում եմ, սա իմ ավելացումները չեն, ես բառացիորեն թարգմանում եմ անգլերեն գրվածը, այսինքն հետազոտողների ուսումնասիրողների գրքից համարոտ մեջբերված։ Բավականին հետաքրքիր նյութ էր, իսկապես ցնցող նյութ, եթե հնագիտության մեջ գործում է ռադիո ածխածնային եղանակը, ասենք որոշ այրված հնագիտական նյութերի ժամանակագրությունը որոշելու համար, ապա մարդաբանական բնագավառում անառարկելի փաստեր է այս DNA-ի կոչված ուրեմն ուսմունքը։ Եվ իհարկե նորից եմ կրկնում, սա ոչ ես եմ ասում, ոչ հայ գիտնականներն են ասում, որպեսզի մտածենք, թե մեծարում են մեր ազգին, սրանք ասում են բուն գիտնականները, օտար ազգի գիտնականները, ցյուրիխցի գիտնականները, որոնք ոչ մի շահ չունեն միտանի կոչված պետությունը հայկական թագավորություն ներկայացնելու։ Ուրեմն ինչպես ասացի, այսօրվա մեր զրույցը վերաբերվում է միտանի պետությանը, այսինքն հուրիական պետությանը։ Մեր այս զրույցը շարունակությունն է նախորդ մեր նյութի։ Ինչպես գիտեք, նախորդ անգամ ես հյուրընկալել եմ իմ լավ բարեկամ, պատմաբան, հնագույն շրջանի, իհարկե նաև միջնադարյան ժամանակաշրջանի հարցերի լավագույն մասնագետ Պետրոս Թոմասյանին։ Այսօր Պետրոս Թոմասյանը նստած է իմ կողքին եւ ես հիմա կուղեմ իմ հարցերը։ Պետրոս, ինչպես ընկալեցիր այս նորությունը։ Իրականությունը ինձ համար նորություն չէր,
բայց ավելի քիչ մանրամասություններ կային, որոնք հետաքրքիր էին եւ մենք այսօր կամ հաջորդ հաղորդումին պիտի անդրադառնանք այս հարցերու մասին եւ ինչպես որ հիշեցիք DNA-ի այսինքն փաստարկումները երբեք կարելի չէ ժխտել։ Ուրախալի ենք։ Դե ես հենց նկատի ունենալով որ այսօրվա մեր զրույցի նյութը վերաբերվում է Հուրի Միտանի պետությանը, այսինքն հուրիական հայկական բարբար լինելու տեսակետին կամ վարկածին, իհարկե վարկած եղել է, բայց կարծում եմ այժմ սա ապացուցող փաստեր են։ Դրա համար ուրեմն ես ընտրեցի հենց այս հաղորդմանը ներկայացնել եւ ճիշտ ասած ուզում եի գեղեցիկ անակնկալ մատուցել այո, իսկապես ուշագրավ այո։ Ասելով որ ուրեմն հուրիական պետությունը իր ծավալուն ժամանակաշրջանում մոտորապես Քրիստոսից առաջ 16-ից 14-րդ դարերում ընդգրկել է լայն մի հատված հայկական լեռնաշխարի հարավային շրջանները, Վանալճից սկսած իհարկե Աղձնիքով, փոքր հայկից հարավային շրջանից ներառյալ, ներառել է միջերկրական ծովի ափերը, ներկայիս Սիրիան եւ Եգիպտոսի հետ պայմանագիր կնքելով, դաշնագիր կնքելով, բարեդրացիական հարաբերություններ հաստատելով, ավելի հարավային մասերը, Պաղեստինը եւ Փյունիկիան իհարկե զիջել են Եգիպտոսին, բայց իր բարձության, այսինքն հզորության շրջանում նա տիրել է նաև Ասորեստանի ժամանակավորապես։ Ուրեմն կուզեի մինչև հարց ուղղել եք ես, Պետրոս, ասել, որ ակադացինները այս Միտանի պետության, այսինքն խորիններին կոչում են Սուբարի։ Այո։ Սուբարտու եգիպտացիները Խարու են կոչել, երբեմն նաև Նախրինա կամ Նախարինի, ինչպես նաև Մատանի, ես մտածեցի հայերեն Մատանի բառն է գուցե։ Չգիտեմ։ Միտանի իհարկե Բաբելլասինները եւ Ասորեստանցիները Հանիգալբադ են կոչել, հետիտները կոչել են Հուրի։ Ինչպես նաև իրենք հուրինները, այսինքն հայկական այդ ցեղերը, իրենք իրենց անվանում են Հուրի, իսկ երկիրը Միտանի։ Ուրեմն գուցե թե շարունակես իմ ասածը մեկնաբանելով այդ։ Այո, ես գուզեի նախքան անցնել Միտանի պետության, ավելի խոսենք հուրիներու մասին։ Մենք անցյալ հաղորդումին խոսեցանք սուպարիներու մասին, և այստեղ պետք է ավելի բարձրապանենք այս հարցը, որ Սուպարտուն աշխարհակրական կոչում ուներ, ինչպես որ հիշեցիք, ակադացիները որոշ տարածքի մը կոչած են Սուպարտու, և փուն ժողովուրդը, որ Սուպարտուի մեջի բնակող ժողովուրդը հուրիներն էին։ Հիմա հուրիները եղած են միջակետքի հարավին շումերական դարաշրջանում մեջ, և համաձայն մերդը գության հուրիները հիմնած են քանի մը կարևոր քաղաքներ հարավային միջակետքի մեջ, և այդ քաղաքներու անուններն ալ հստակորեն իրենք հիշած են իրենց անվանակոչումը այդ անունի մեջ, օրինակ Ուրուկ և Ուրուդու կամ Էրիդո քաղաքները հարավային ներկա Իրաքի մեջ, այսոնք հիմնված են հուրիներուն կողմէ, շումերները այդտեղ իրենց քաղաքագրությունը զարգացուցած են։ Ուրեմն հուրիները եղած են այդ շրջանին, և եղած են նմանապես ինչ որ գոչվի ներկայիս Արաբխա շրջանը, որը ներկա Իրաքի Քերքուկի տարածքն է, և այդտեղ կարևոր քաղաքներ են կա նաև Նուզի կոչված քաղաքը, և այս քարտեզի մեջ մենք կտեսնենք Ամիդ քաղաքը, որը Վանալիջեն տեպի հարավ արևմուտք, այդ ժամանակներուն ուրեմն Համուրաբի օրով,
Hammurabi vor hișeți în canțelă ortumin, papelonii care vor temcherenerie, nu nisc ai harăstutiunul goșfeța vir anul nou, Hammurabian harăstutiun. Dar sunt chiar dorm. Aio, Hazariot haiur în sunagant va gane rundul, rămân arșavac mă gazma gerbe, hurineru tem, vor da încă gunena adna hascațumă vor hurinere iertale în gazoranan, urmen, bidi vedank taran papelonii bedutian. Ուրեմն արշավակ սկսած էին հուրձորանալ և իր արշավանքը գետրոնանա ամիդի դարածքին, ինչպես որ գտեսնենք կադեզի մեջ, և հոն արձանակրություներ ծկած է, թե ես արշավան կազմեցի այս դարածքի վրա։ Իսկ կալով հուր անվան ծակումը, այդ կգավի հուր, ինչպես որ հայրենի մեջ մենք գրակ, և ավելի դիշտ Արև, արև, որդև հուրիները եղած են իրենց գարևոր ասվազներն եղերը դեշուբը, որը արևի ավելի դիշտ ամբրոբի և գայձագի ասվազներ։ Եվ պատահական չէ, որ նույնը հանդիպում է թեշե բահանանով, կամ երևի հեծնում Այդտեղ գա և երբ ուրարդույի սարդուր առաջինը գգարուցե վան կաղաքը և վանը գնդրե որբես մայրակաղաք, 835-825 Քրիստոսի առաջ աջամանակներուն, այդ իր նորագարույց վան կաղաքի անունը գգոչ է դուշպա։ Այսիքն կաղաքին գուդա այդ սարսապ ուժ ներգայացնող անունը, որբեզի թե... Չես կարծում, որ դա հենց թեշուպ անունն է, դուշպա։ դուշպա անունն է, դեշուպ անունն է, այո, այսինքն այդ աստծո անունով գոչած են կաղաքը, որբեզի օդարները սարսափին վան գամ դուշպա կաղաքեն։ Այո, որտե� Ես կուզեի անդրատարալ նաև հուրիներու արմինոյդ մենք անձյալ հաղորդումին խոշեցան։ Մինչև արմինոյդը ես կուզեի կիչ առած նշեցիր կաղաքների մասին, հուրիական կաղաք է եղել ուրը, ինչպես ասացիր, որը բնականաբար իմ հուրի անվան հտարի վերացված տեսակն է, ուր, և այն հետագայում կոչվել է ուրհա, այսինքն հայկական ուրհայ, հայկական ուր, ինչպես ես հիշում եմ նաև արաբերենում կոչում է ուրհայ, ուրհայը գամ ուրհան, ուրվայի գամ եթեսյո գոչում է, Սենք կաղթը ուրվայ են, գամ ուր կաղաք են, արդյոք ուրը միջակետքի ուրներ, գամ եթեսյան ուրհաներ, ուրվաներ, այստեղ... Այսինքը դու ուզում ես ներկայացնես Ահմարանյանի, Հովանես Ահմարանյանի դեսագետը, շատ հետաքրքիր գիրք է գրել, հաստրով է լապացուցներ, որ Աբրահամը, հրյաների Աբրահամ նահապետը, միջակետքին ուր են չէ, միջակետքում լիներ, եպ որ մի անգամից այդ տեղանքը հենց կոչում է ուր, այսինք այս երանկյունին կատարելը փոխարեն, հետ մի անգամից ուղի գծով կգներ ավետյաց երկիր, ուրեմն հիմա անցնենք անվան հուրիական անվան բացատրությանը։ Հուրիական անվան մասին անդրադարձանք, ավելի եթե անդրադառնանք իրենց հուրի ժողովրդի լեզվի մասին, ինչ-որ գոչվի հուրիներ են։ Իհարկե ամենա մոդիկ լեզուն հուրիներ են լեզվի, գնգադվի ուրարդուի մեջ կործածված լեզուն, ճագերդի մեջ տնենք ուրարդերենը, իսկ հուրիներու լեզուն գամ հուրիներենը ոչ սեմագան լեզու է, ոչ ալ հնդևրովագան լեզու է։ Իդեպ որոշ գիտնականներ ներկայացում ապես արիական։ Որնակ է համար ասենք Ասատուր Խաչատրյանը, որ 1933 թվականին է գրել իր այս ծավալուն հսկայական աշխատությունը, Հայաստանի սեպագրական շրջանի պատմություն, հանգամանորեն ներկայացնում է այդ, իհարկե հայերի այն ժամանակ նա չէր կարող չընդունել
հայերի եկվորության տեսակետը, որպես հանդերպական ժողովուրդ, բայց միտանի ժողովրդին, հուրիններին նույնպես ներկայացնում որպես հանդերոպացիներ։ Այստեղ հարց մգա, մենք միդանի մասին երբ ընտրատառնանք, այո, այդտեղ հին եվրոպական հարցեր կան, բայց միդանի ժողովուրդը հուրիներն էին։ Ուրեմն ես կուզեի հարցերը հերթականորեն հիշել, միդանի թագավորները, արքաները իրենց անուններ են, մենք գիտենք, որ հին եվրոպական անուններ են, միդանի ասվազները, արարմատը գոյություն ունի, այո, արարմատն էլ կա, եւ իրենց ասվազներն էլ հնդեվրոպական են, այստեղ հարց կա միդանի մասին, ինչպես արդյոք միդանին ցեղախումբի անուն է, հուրիական ցեղախումբերեն մեկն էր, որ հզորացավ եւ հիմնեց այդ պետությունը եւ հավաքեց բոլոր հուրիական ցեղերը իր թրոշի տակ, կարծիք կա թե միդանին ցեղախումբի անուն է, կամ միդանին, ինչպես մեր քիննականներ են, Ռաֆայել Իշխանյանն է, կարծես մադին հնդեվրոպական արմատն է տեսնում դրա մեջ, Քուրքեն Ղարաբեդյանը հստակ կբացատրի միդանի փարի իմաստը, դանին կգաբե դունի հետ, մի միասնական, ուրեմն մի դանի հայկական փարը եւ կբացատրի միասնական դուն, մենք դուն պարը գտեսնենք Հայաստան անվան մեջ, որպես Հայոց դուն, նույնը գա թորգոմա դուն, կատմիա դուն, այո, մի քանի այդպիսի դուներ կորզագան են մեր բանմության մեջ, ուրեմն թերևս այս գարդիկը միդանին միասնական դուն բավական դրամապանական բացատրություն է, եթե այդպես է լա, ուրեմն հստակ գշեշտիվի այստեղ միդանի անվան հայկականությունը, իսկ քալով միդանիներու մարտապանական գազմության, միդանիները ներողություն հուրիները հնդեվրոպական ժողովուրդ չեն, հուրիներու մեջ կտեսնվի նաև այդ արմինոիդական խումբը, որ մասին ընտրատարցանք, ասենք որ 1908-ին ֆոն Լուշան այդ մարտապանական դեսագը, որ լայն կլուխ, դապակ վերջավորությամբ, խոշոր արձվակիտ կամ խոշոր կիտվոսկոր, այդ խումբի, այդ հատկություններուն գոչեց արմինոիդ, այսինքն հայադիպ կամ հայանման, որովհետև այդ պահված է մինչև այսօր մեծ թիվով, մեծ քանակությամբ, բարձր քանակությամբ հայ ժողովրդի զավակներում մեջ, ուրեմն այս ալ հիշեցի հաստորեն, Փաստորեն այն հին գիտնականները բոլորովին էլ չեն սխալվել հենց իրենց արմենոիդ տեսակի ընտրման հարցում, քանի որ քիչ առաջ հաղորդումը, որ սկսեցի այդ ընթերցումով, փաստորեն ավելի զորեղ փաստով նրանց ասածը հաստատվում է այսօրվա, ուրեմն, գիտությունը, DNA-ի կոչվում։ DNA-ով կհաստատվի, եւ մենք կսպասենք, որ շատ ուրիշ հարցեր հաստատվի DNA-ով, և իհարկե այս վստահ եմ պիտի լա իշա հայ ժողովուրդին, որ իր անցյալը որքան հզոր եղել է, մենք պետք է հպարտ դլանք այս, և կարծում եմ ժամանակն է, որ այս փաստերի առաջ աչք չփակեն մեր պատմության զեղծարարները, այո, նաև մեր պատմության դեմ ընդվզողները, մեր ժողները, ես խիստ ձևով եմ ասում զեղծարարներ, որովհետև դրանք կարծում եմ, որ միտումնավոր նպատակ ունեն նվաստացնելու մեր անցյալը, մեր մշակույթը, եւ չգիտեմ արդյոք ընդունակ են վերանայելու իրենց տեսակետները, թե ոչ այս զորեղ փաստերի ճշմամտ ներքո, ուզեն չուզեն պիտի խոնարին քիդության պերած DNA-ի պերած փաստերու արչեր, եղբոր թող վերջի վերջո իրենց վաստակը, այո, իրենց դոկտորական, ակադեմիական, պրոֆեսորական գոչումները մնան իրենց, դա ոչ մեկ ոչ ոք չի առնում իրենցից, եւ այն կաշառք փողը, որ ստացել են, ասենք, շատերից իրենց այդ հակահայ գործունեության համար, այդ էլ մարսեն, բայց գոնե ասենք կամաց զինաթափվեն եւ վերադառնան ճշմարտության մեկնաբանմանը, ես 100% համոզված եմ, որ իրենք
իրեք տեղյակ են ճշմարտությանը եւ ինչպես ասենք դիակոնովը մի ժամանակ մահվանից առաջ կտակ թողեց եւ խոստովանեց որ այո ես մեղավոր եմ հայ ժողովրդի առաջ եւ այդ նամակը մինչեւ հիմա էլ չի հրապարակվել արդեն նույն քաջությունը ունեն նաեւ մյուսները այդպեսի չեմ ասում կնակ թող աստված իրենց երկար կյանք տա ապրեն բայց շարունակեն ի գործունեություն ի նպաստ չեմ ասում հայ ժողովրդի ի նպաստ ճշմարտության ճշմարտության բարեկամներ խոսելիքը շատ է բայց քանի որ մեր ժամանակը սպառվեց նյութի շարունակությունը կներկայացնենք մեր հաջորդ զրույցի ընթացքում ցտեսություն